Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը դեռևս 2009 թվականին հանրության իրազեկել էր, որ բացահայտվել են Կոշիկի տուն սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության տնօրեն Արագ Արապետյանի և Նոր Նորքի ոստիկանության բաժնի պետի նախկին տեղակալ Արմեն Նիկողոսյանի ստեղծած հանցավոր համագործակցության անդամների կողմից մի շարք աղմկահարույց, առանձնապես ծանր հանցագործություններ կատարելու դեպքեր, այդ թվում 2008 թվականի հոկտեմբերին Հայաստանի Հանրապետության Մաքսային Պետական Կոմիտեի նախկին պետ Արմեն Ավետիսյանի ռազմական վրա ավազակային հարձակման դեպքը, որի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական վարչությունում քնված քրեական գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել էր դատարան, և 2011 թվականի մայիսին կայացված դատավճռով հանցավոր համագործակցության 10 անդամները դատապարտվել էին երկարատև մինչև 15 տարի ժամկետով ազատազրկման։ Վերջին շրջանում իրականացված լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների և քնչական գործողությունների արդյունքում հաջողվել է պարզել, որ Արմեն Ավետիսյանի առանձնատան վրա ավազակային հարձակման իրական պատվիրատուն նախնական տվյալների համաձայն հանդիսացել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախկին պատգամավոր հանրությանը ալրաղացի Լյովիկ Մականվամբ հայտնի Լևոն Սարգսյանը, ով լարված հարաբերությունների մեջ գտնվելով Արմեն Ավետիսյանի հետ, արդեն իսկ ձևավորված և ավազակային մի շարք հարձակումներ գործած հանցավոր խմբի անդամներին պատվիրել է վերոնշել հանցագործության կատարումը։ Հարձակումը դյուրին դարձնելու և ցանկալի արդյունքի հասնելու համար Լևոն Սարգսյանը Արմեն Ավետիսյանի հետ անմիջական շփումներ ունեցած, նրա մոտ աշխատած և վերջինիս առանձնատան կառուցվածքին քաջատեղյակ իրազգական սաղեի միջոցով ձեռք է բերել և խմբին տրամադրել առանձնատան մանրամասն գծագիրը չհրկիզվող պահարանների տեղակայման վայրերի նշագրումով։ Ավազակային հարձակումից հետո Լևոն Սարգսյանը գողոնից ընտրել և վերցրել է իրեն հետաքրքրած ոսկյա զարդերն ու թանկարժեք ժամացույցները։ Վերենշված տվյալների հիման վրա հարուցված քրեական գործով 2018 թվականի հոկտեմբերին իրականացվել են խուզարկություններ Լևոն Սարգսյանին պատկանող առանձնատանը և բնակարանում, որոնց արդյունքում հայտնաբերվել է մեծ քանակությամբ զենք և ռազմամթերք, այդ թվում ծալվող խզակոթով AK-74 տեսակի ինքնաձիգ, փողատակային նռնական իր նռնակներով տարբեր տրամաչափի ավելի քան 4000 փամփուշտ։ Քրեական գործով բավարար ապացույցների համակցությամբ Լևոն Սարգսյանը ներգրավվել է որպես մեղադրյալ կազմակերպված խմբի կազմում առանձնապես խոշոր չափերով գույք հափշտակելու նպատակով ավազակային հարձակում կատարելու հանցավոր համագործակցությանը մասնակցելու համար։ Հաշվի առնելով, որ վերջինիս տևական ժամանակ բացակայում է Հայաստանի Հանրապետությունից և գտնվելու վայրը հայտնի չէ, նրա նկատմամբ հայտարարվել է հետախուզում, որպես խափաման միջոց ընտրվել է կալանավորումը։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է մեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։